հիվանդություններն հետևանք չեն անցնում։ Անգամ կատարյալ բուժման պարագայում որևէ օրգան համակարգի հիվանդություն անդրադառնում է ամբողջ օրգանիզմի նորմալ կենսագործունեության վրա, դառնալով թուլության, կողմնակի ազդեցությունների, հարակից բարդությունների առաջացման պատճառ։ Եթե պաթոլոգիկ միկրոօրգանիզմները, վարակներն ու բակտերիաները օրգանիզմ են ներթափանցում կախված հիվանդության ընթացքից, դրանք իզորու են խթանել նոր հիվանդություններ, նոր հիվանդագին վիճակներ։ Եվ երբեմն դրանց բուժումն ու լիարժեք ապաքինումը նույնքան դժվար եւ տևական է։ Տարբեր հիվանդությունների հիվանդագին վիճակների հետևանքներից մեկն էլ սեպսիսն է, արյան վարակը։ Սեպսիսը համարվում է արյան ծանր վարակային հիվանդություն, որն առաջանում է, եթե թարախածին մանրեները բորբոքման տեղային օջախից տարածվում են հիվանդ մարդու օրգանիզմում, ներգրավելով լայն հատվածներ, հասնելով ընդհուպ բոլոր օրգաններն ու հյուսվածքները։ Այսպիսով, սա լրջագույն հիվանդագին վիճակ է, ծանր մի հիվանդություն, որը կարող է սպառնալ բոլոր տարիքի մարդկանց։ Սեպսիս ինֆեկցիոն բնույթի հիվանդություն է, որի զարգացման հիմքում անպայման ընկած է ինֆեկցիոն ագենտը, հարուցիչը եւ տվյալ հարուցիչի նյութափոխանակության եւ քայքայման արգասիքները, որպես արդեն կլինիկայի զարգացման կլինիկական դրսեւորումների պատասխանատու։ Սեպսիսը ինքը մի վիճակ է, երբ որ վարակը ինֆեկցիան գեներալիզացվում է հիվանդի ամբողջ օրգանիզմով եւ ամբողջ օրգանիզմը պատասխան ռեակցիա է տալիս այդ ինֆեկցիային։ Սեպսիս ունեցող յուրաքանչյուր հիվանդի դեպքում առաջացման պատճառը խիստ տարբեր ու առանձնահատուկ է։ Թարախային օջախը, վարակված վերքը կարող են սեպսիս առաջացնել, սակայն բազմաթիվ են այն գործոնները, որոնք կարող են նպաստել ու խթանել հիվանդության ու դրա հետագա բարդությունների զարգացմանը։ Սեպսիսը գեներալիզացված թարախաբորբոքային ացիկլիկ հիվանդություն է։ Ացիկլիկ էստեղ նշանակում է հիվանդություն, որը առանց բուժման վերում է մահի։ Սեպսիսի ժամանակ մենք օրգանիզմում ունենք ներանոթային միկրոօրգանիզմներ, որոնք ունակ են բազմանալու եւ արյան հոսքի միջոցով տարածվելու ողջ օրգանիզմով։ Ըստ այդմ նրանք կարող են առաջացնել այսպես կոչված մետաստատիկ սեպտիկ օջախներ։ Օրգանիզմի ցանկացած օրգան համակարգից, ցանկացած հյուսվածքից կարող է վարակը գեներալիզացվել։ Այսինքն ասել, ինչից կարող է զարգանալ սեպսիս, դա մի քիչ անլուրջ կլինի։ Այսինքն սեպսիս մենք կարող ենք ունենալ նույնիսկ, ասենք, ատամից առաջացած, հա, օդոնտոգեն։ Հնարավոր է, որ լինի ատամի արմատի տակ թարախակույտ, ինչ-ինչ պատճառներով, հա, օրգանիզմի իմուն համակարգի անկում ունեցած վիճակից կամ դեղամիջոցները ընդունել հիվանդը, որը բերել է իմունիտետի անկմանը, այդ ինֆեկցիան վարակը գեներալիզացվի եւ առաջանա այդ ամբողջ օրգանիզմի համակարգային պատասխանը կոնկրետ այդ ինֆեկցիայի։ Ընդհանուր առմամբ առավել հաճախ սեպսիսի հարուցիչները ստաֆիլոկոկներն են, ստրեպտակոկերը, հազվադեպ պնևմակոկերը, ինչպես նաև աղիքային ցուպիկը եւ այլ մանրեներ։ Տարբեր հարուցիչներ կարող են լինել։ Սեպսիսը եւս բազմապատճառային կարող է լինել եւ հիմնականում սեպսիսով հիվանդների մոտ առանձնացվում են կոկերը, ստրեպտակոկեր, ստաֆիլոկոկեր, պնևմակոկեր, մինինգակոկեր կարող են առանձնացվել, ինչպես նաեւ ոչ հաճախ սալմոնելան եւս կարող է առաջացնել սեպտիկ վիճակներ, ինչպես նաև Escherichia coli։ Սեպսիսի առաջացմանը նպաստող պատճառ կարող են դառնալ տեղային թարախակալում առաջացնող մանրեների բարձր վարակունակությունը, իսկ մյուս կողմից հիվանդությունների կամ վնասվածքների հյուսման վիտամինային անբավարարության եւ այլ ուղեկցող հիվանդությունների հետևանքով օրգանիզմի պաշտպանական ուժերի թուլացումը։ Արյան պատկերը բավականաչափ նույնպես ուշագրավ է։ Նախ առաջին հերթին բարձրանում է լեյկոցիտների քանակը, եթե նորմալ գոնե ինչ-որ միջապով ադեկվատ օրգանիզմը պատասխանում է մանրային, եթե դա մանրային սեպսիս է, ուրեմն անպայման լեյկոցիտների մեծ քանակի մեջ ի հայտ են գալիս նետրոֆիլային տիպի գրանուլոցիտ բջիջները, դրանք հիմնական պայքարող բջիջներն են, եւ քանի որ օրգանիզմը փորձում է պայքարել, ոսկրածուցը սկսում է ավելի շատ արտադրել այդ բջիջները։ Սեպսիսները իրենց ծագումով տարբեր են լինում, հա, մենք բժշկության մեջ ունենք մանկաբարձական սեպսիս, մենք ունենք ուրոլոգիական սեպսիս, վիրաբուժական սեպսիս։ Ինչով են տարբեր այս սեպսիսները, կախված է թե առաջնային պատճառը ինչն է եղել։ Այսինքն մանկաբարձական սեպսիսի, եթե մենք խոսում ենք մանկաբարձական սեպսիսի մասին, հետևաբար մենք գործ ունենք մի օրգանիզմի հետ, որը 9 ամիս ունեցել է հղիություն կամ 9 չէ, որոշակի ամիսներ, հա, կախված հղիության որ փուլում կառաջանա դա։ Եվ մանկաբարձական սեպսիսի առաջացումը կարող է
Այսինքն 9 ամիս օրգանիզմում եղել է հեղություն, ունենք իմունիտետի հետ կապված խնդիրներ եւ ասենք ինչ-ինչ պատճառներով այնտեղ ինֆեկցիան անցել է որովայնի խորոջ եւ այնտեղից գեներալիզացվել։ Այսինքն այս հիվանդի վարումը ինքը հնարավոր է որ տարբերվի ընդհանուր վիրաբուժական սեպսիսով հիվանդի վարումից։ Սեպսիսը ինքը եւս ունի փուլեր, այսինքն մենք կարող ենք ունենալ սեպսիս եւ սեպտիկ շոկ, եթե այդպես ասենք։ Սեպտիկ շոկը ինքը սեպսիսի սահմանային վիճակն է, երբ որ օրգանիզմի բոլոր կոմպենսատոր մեխանիզմները, այսինքն այն մեխանիզմները, որոնք պետք է մի օրգան համակարգի խանգարումը շտկեն իրենց միջոցներով, հյուծվում են եւ օրգանիզմը այլևս չի կարողանում դիմակայել եւ առաջանում են մի քանի օրգան համակարգերի անբավարարություն։ Այսինքն ստամոքսաղիքային տրակտի ախտահարումը սկզբնական շրջանում պայմանավորված է ընդհանուր ինտոքսիկացիայով եւ արտահայտվում է մարսողության խանգարման երևույթներով։ Սեպսիսով հիվանդների, հատկապես նորածինների եւ անհասների մոտ զարգանում է խոցային նեկրոզային էնդերոկոլիտ, աղիքի պատի նեկրոզ, ապա խոցոտում, պերիտոնիտ։ Սա սեպսիսի ծանր բարդություններից մեկն է։ Սեպսիսի մյուս արտահայտությունները կապված են տարբեր օրգաններում թարախային օջախների առաջացման եւ նրանց բնորոշ կլինիկական նշանների հայտ գալու հետ։ Սուր սեպսիսը, կայծակնային սեպսիսը, որը կարող է առաջանալ եւ 1-2 ժամվա ընթացքում առաջացնել հիվանդի մահ։ Դա կայծակնային սեպսիսն է, երբ որ այստեղ արդեն բժշկությունը անելիք չի կարող ունենալ, որովհետեւ հնարավոր չէ։ Դա տվյալ հիվանդության ձևն է։ Բավական հաճախ են հանդիպում վիրաբուժական սեպսիսի ձևերը։ Սա պայմանավորված է վիրահատական միջամտություններից հետո առաջացած բարդություններով։ Գոյություն ունի այսպիսի հասկացողություն՝ վիրաբուժական սեպսիս։ Վիրաբուժական սեպսիսը ինքը բազմակոմպոնենտ հասկացողություն է եւ իր մեջ ընդգրկում է վիրաբուժության տարբեր ոլորտների, տարբեր նոզոլոգիաների հետ կապված սեպտիկ պրոցեսները։ Ստայդը մենք տարբերում ենք աբդոմինալ սեպսիս, ուրոլոգիական սեպսիս, անգիոգեն սեպսիս, ընդհանուր վիրաբուժական սեպսիս, նաեւ տարբերում ենք այսպես կոչված վերքային սեպսիս։ Մինչև բուն սեպսիսի զարգացումը նկատվում է պերիտոնիտ, որը նախասեպսիսային վիճակն է։ Աբդոմինալ սեպսիսը այնպիսի պաթոլոգիա է, որի անկյունաքարը կազմում է որովայնի խորոչում սուր թարախային բորբոքային պրոցեսները։ Այսինքն դա մի իրավիճակ է, երբ որ մենք պրակտիկորեն գրեթե միշտ գործ ունենք պերիտոնիտ կոչեցյալի հետ։ Հիմա այսպիսի մի հասկացություն կա՝ պրեսեպտիկ վիճակներ։ Պրեսեպտիկ վիճակները շատ կարևոր է, ինչի համար, որովհետև մենք շատ հաճախ դիտում ենք նմանատիպ իրավիճակներ։ Լինում են հիվանդներ, երբ որ գալիս են եւ գանգատվում են կարճատև ջերմության բարձրացումներից, որոնք լինում են մի քանի օր, այնուհետև անցնում են, այնուհետև եւս կարճատև ջերմության ընդ որում սուբֆեբրիլ բարձրացումներ 37-37.5 մինչեւ եւ մի քանի օր հետո միգուցե մրսածության կամ այլ ֆակտորի հետ կապված նրանց ջերմությունը բարձրանում է ֆեբրիլ թվերի մինչեւ 39-40 եւ այդ ժամանակ զարգանում է սեպսիսին բնորոշ նաեւ այլ ախտահարումներ։ Պերիտոնիտը իրենից ներկայացնում է որովայնի խորոչում թարախաբորբոքային տարածում պրոցես։ Տարածում իհարկե այն կարող է լինել սահմանափակ, բայց եթե մենք խոսում ենք սեպսիսի մասին, այդ դեպքում սովորաբար դա ունենում է տարածում բնույթ եւ որևիցե ձեւով չի սահմանազատվում։ Որովայնի խորոչը այդքանով հանդերձ դառնում է մի խորոչ, որը ամբողջությամբ լցված է լինում միկրոօրգանիզմներով եւ նրանց գործունեության արգասիկներով, որոնք հետագայում ներծծվելով անցնելով արյան շրջանառություն առաջացնում են պրոցեսի գեներալիզացիա, տարածում։ Սեպսիսը կարող է օրգանիզմում օտար մարմինների, իմպլանտների առկայության հետևանք լինել։ Խոսենք անգիոգեն սեպսիսի մասին, որը մասնավորապես կարող է առաջանալ անոթներում իմպլանտացիաներից հետո, կարդիովիրաբուժության ժամանակ, սրտի խորոչում իմպլանտների տեղադրումից հետո։ Այս դեպքում նախ եւ առաջ պետք է համոզված լինել, որ նշված սեպտիկ օջախը հենց հանդիսանում է նշված իմպլանտանտը կամ նշված պրոթեզը, որը բավականին դժվար դիագնոստիկ խնդիր է հանդիսանում, նոր արդեն գնալ վիրահատական կամ կոնսերվատիվ միջոցով դրա բուժման։ Սեպսիսի զարգացումը խթանող առաջնային գործոնը օրգանիզմի դիմադրողականության անկումն է։ Այս պարագայում է, որ հնարավոր է լինում վարակի տարածումն ամբողջ օրգանիզմով մեկ։ Սեպսիս առաջանում է կամ զարգանում է այլի նորից այն օրգանիզմում, որը որ իմունային անկատարելություն ունի, որովհետև այն անհատը, որը որ ունի լավ դիմադրողականություն, նրա մոտ դժվար թե սեպտիկ վիճակ առաջանա, այսինքն մակրո օրգանիզմ ասենք եւ միկրոօրգանիզմ, այստեղ մակրոօրգանիզմը թույլ է,
հնարավորություն չունի պայքարել միկրոօրգանիզմի նկատմամբ եւ միկրոօրգանիզմը արյան հոսքով դա կարող է լինել թոքերը, մուտքի աղբյուր, կարող է լինել մաշկը, մուտքի աղբյուր մանրեների, կարող է լինել նույն աղեստամուքսային տրակտը, միզուղիները, շատ հանգիստ այդ մանրեները արյան անոթներով անցնում են դեպի արյան մեջ շրջանառություն եւ առաջացնում են արյան վարակ։ Բոլոր այն դեպքերում, երբ մենք ունենում ենք օրգանիզմի պաշտպանողական ունակությունների սպառում, հյուծում, եւ բոլոր այն դեպքերում, երբ որ դեպի շրջանառող արյան հունացած տոքսինները եւ միկրոօրգանիզմները օրգանիզմի կողմից կարողանում են հաղթահարել օրգանիզմի բոլոր պաշտպանողական բարիերները, մենք արդեն եւ բազմանալ շրջանառող արյան մեջ, այլ ոչ թե կասեցվել եւ վերացվել օրգանիզմի պաշտպանողական համակարգերի կողմից, մենք արդեն գործ ենք ունենում սեպսիսի հետ։ Սեպսիսի առավել ծանր ձևի ժամանակ մանրեները բազմանում են արյան եւ այլ հյուսվածքների մեջ, քայքայելով արյան բջիջները։ Վարակումն ուղեկցվում է ջերմաստիճանի բարձրացմամբ, ընդհանուր թուլությամբ, դողով, ինչպես նաեւ առատ քրտնարտադրությամբ։ Երբեմն առաջանում են մաշկի դեղնատային գունավորում եւ տարբեր։ Սեպսիսի ընթացքում աստիճանաբար առաջանում է ինքնաթունավորում։ Երբեմն մանրեները ոչ թե բազմանում են արյան մեջ, այլ տարածվում են տարբեր օրգաններ եւ հյուսվածքներ, առաջացնելով թարախային օջախներ։ Այդպիսի դեպքերում հիվանդությունն ընթանում է ավելի երկարատև։ Թարախակույտի առաջացման ժամանակ վիճակը վատանում է, իսկ երբ թարախակույտը պատրվում է եւ թարախը դուրս է հոսում, վիճակը համեմատաբար լավանում է։ Վիրահատության բարդությունների առումով առավել վտանգավոր են երկե խորոչավոր օրգանների թափածակումները, դաստամուկ սաղիքային տրակտի թափածակումներն են, ամբողջականության խախտումներն են, որոնց ժամանակ դեպի որովայնի խորոչ է դուրս թափվում, դրանց պարունակությունը, ինչը մենք իհարկե գիտենք, որ բավականին հագեցած է միկրոօրգանիզմներով եւ տոքսիններով։ Իր հերթին որովայն ամզի խորոչում միկրոօրգանիզմները զարգանալով, բազմանալով կարող են հենց առաջացնում են այսպես պերիտոնիտ կոչեցյալը եւ առաջացնում օրգանիզմի ընդհանուր թունավորում եւ ստեղծում բոլոր նախապայմանները հետագայում սեպսիսի զարգացման համար։ Սեպսիս նախտորոշելու համար արդեն իսկ բավական են անամնեստիկ տվյալները, ինչպես նաև հիվանդի կողմից նշվող գանգատները։ Սակայն լիարժեք ախտորոշումը սահմանվում է արյան լաբորատոր փորձաքննության հիման վրա։ Գիտության զարգացմանը զուգահեռ փոփոխվում ու կատարելագործվում են նաև սեպսիսի ախտորոշման հնարավորություններն ու մոտեցումները։ Կարևոր է իմանալ, որ սեպսիսը հիվանդագին մի վիճակ է, որի բուժումն անհրաժեշտ է կազմակերպել հիվանդանոցային պայմաններում։ Երբեմն դա իրականացվում է նույնիսկ վերակենդանացման բաժանմունքում։ Բուժումը պարտադիր պետք է իրականացվի վերակենդանացման բաժանմունքում, եթե արդեն իսկ գրանցվել է սեպսիս։ Եթե մենք խոսում ենք սեպսիսի մասին, անպայման պետք է ունենանք որևէ օրգան համակարգում առաջնային ինֆեկցիայի բորբոքման վարակի օջախ։ Այսինքն հիմնական բուն նպատակը պետք է լինի այդ վարակի վերացումը եւ վերակենդանացման բաժանմունքում մնացած բուժումները տարվում են ախտանշային, այսինքն կախված թե որ օրգան համակարգն է ներգրավել այդ համակարգային բորբոքման պրոցեսի մեջ։ Մասնագետների խոսքով չափազանց կարեւոր է սեպսիսի բուժումը վարկյան առաջ սկսելը, քանի որ հիվանդության նկատմամբ ոչ ադեկվատ եւ բարձի թողի վերաբերմունքը կարող է հանգեցնել լրջագույն հետևանքների։ Եթե հիվանդները մեզ դիմում են ավելի ուշ և պրոցեսի ախտորոշումը ուշանում է, պրոցեսը արդեն տարածուն բնույթ է կրում, ցավոք սրտի պետք է ասեմ, որ մահացության ցուցանիշը տվյալ դեպքերում նույնպես բավականին մեծ է լինում, և անգամ ժամանակակից վիրաբուժական միջամտությունները, ժամանակակից հակաբակտերիալ իմունոխթանիշ պրեպարատները, արտամարմնային դեզինտոքսիկացիայի մեթոդները ցավոք սրտի կարող են գտնվել անզոր և հիվանդի բուժումը ուղղակի օրենք կունենա վատ վաղճան։ Մահացության տոկոսը բարձր է սեպսիսի ժամանակ, իսկ եթե սեպսիսը դուրս է գալիս, ապա օրգանային ամբողջական համախտանիշը ավելի է բարձրանում մահացության տոկոսը, բայց ճիշտ թիմային աշխատանքի եւ ճիշտ պրոտոկոլային արձանագրային բուժման պայմաններում հնարավոր է ունենանք լավ արդյունքներ։ Իհարկե շատ կարևոր է նաև հիվանդի ելքային վիճակը, թե հիվանդը որ փուլում է հասցվել վերակենդանացման բաժանմունքում, քանի տարեկան է, ինչ ուղեկցող հիվանդություններ ունի։ Բժիշկները մտաբերում են բազմաթիվ դեպքեր, երբ օրգանիզմում արյան գեներալիզացված վարակումը կանխելն անկարելի է եղել բուժական միջոցառումների սկիզբ նշացնելու պատճառով։ Այլ օրգան համակարգերում կարող են նորից առաջանալ սեպտիկ թարախային օջախներ, որոնք իրենց հերթին նորից կարող են ագրեսիա հանդիսանալ օրգանիզմի համար։ Եթե դրանք բոլոր նմանատիպ օջախները իհարկե պետք է վերացվեն։
Իսկ ընդհանուր առմամբ սա հիվանդություն է, որը կարելի է եւ հնարավոր է լիարժեք ու վերջնական բուժել։ Առաջնային օջախի սանացիան, այսինքն մաքրումը, համապատասխան միջոցառումները, միջամտությունները, եթե վիրաբուժական սեպսիս է գտնել եւ բժշկ վիրաբուժական սեպսիսի առաջնային օջախը, եթե միջմաշկային է գտնել մուտքի դուռը եւ մշակել տվյալ մուտքի դռները, որպեսզի մենք կարողանանք արդեն իսկ կանխարգելել ոչ միայն կանխարգելել բուժել եւ ընդհատել տվյալ հիվանդությունը։ Ամեն պեմիկ օջախը պետք է անպայման սանացիա անել, պետք է անպայման ուշադրություն դարձնել եւ կերագրման եւ ճիշտ ադեկվատ սնուցման։ Եվ նորից եմ ասում, այստեղ մեծ դեր է խաղում կրծքի կաթը։ Կրծքի կաթը այդ կարելի ասել սպիտակ արյունն է, որը անհրաժեշտ է երեխային իր պայքարի մեջ։ Շատ կարևոր է պրեպարատների ընտրությունը։ Ինչի է կարևոր, որովհետև հիմա ընդունված է օգտագործել լայնածավալ, ուրեմն լայն սպեկտրի հակաբիոտիկներ։ Սակայն այստեղ միշտ պետք է հիշել, որ պետք չէ հենց այնպես նշանակել միանգամից լայն սպեկտրի հակաբիոտիկներ, որտեղ մենք փաստի առաջ ենք կանգնում, արդեն չկան հակաբիոտիկներ, որոնցով կարելի է աշխատել, որովհետև միշտ պետք է հիշել, որ գոյություն ունի կայունության զարգացում եւ շատ հարուցիչներ արդեն մեր մեջ, то есть բնության մեջ շրջանառող շատ հարուցիչներ արդեն կայունություն են ձեռք բերել հակաբիոտիկների նկատմամբ եւ շատ կարեւոր է սկսել առաջին ընտրության պրեպարատներից։ Սեպսիսի բուժումը դա համալիր միջոցառումների մի խումբ է, որը ուղղված է մի կողմից վիրաբուժական առումով այդ սեպտիկ թարախային, թարախաբորբոքային օջախի մաքրմանը, սանացիային, եւ մյուս կողմից բուն հարուցչի դեմ ուղղված պայքարով եւ օրգանիզմի դիմադրողականության բարձրացմամբ։ Դրա համար մենք այստեղ պետք է բաժանենք այս քայլերը։ Վիրաբուժական առումով մենք պետք է ադեկվատ եւ լիարժեքորեն իրականացնենք թարախային, թարախասեպտիկ օջախի մեխանիկական մաքրում, ստեղծենք այնպիսի պայմաններ, որը որ թույլ կտա հետ վիրահատական շրջանում առավել արագ հրաժեշտ տալ այդ պրոցեսի հետևանքով առաջացած թունավոր էքսուդատին, եւ իհարկե ստեղծել այնպիսի պայմաններ, որպեսզի նշված թարախաբորբոքային պրոցեսը կրկնություն չունենա։ Բնականաբար, եթե մեր վիրաբուժական միջոցառումը լիարժեք չի ապահովում օջախի մաքրումը, մեխանիկական մաքրումը, եւ մաքրումից հետո լիարժեք չի ապահովում դրա դրենավորումը, եւ մենք ունենում ենք օրգանիզմում թաքնված օջախ, այդ դեպքում սեպսիսի դեմ ուղված մյուս բոլոր պայքարի մեթոդները ուղղակիորեն դատապարտված են անլիարժեքության։ Մասնագետները միանգամայն հնարավոր են համարում սեպսիսի կանխարգելումը։ Ցանկացած թեկուզ աննշան թվացող թարախային գործընթացի դեպքում կարևոր ու անհրաժեշտ է բժշկի դիմելը։ Իսկ նորածնային ժամանակահատվածի հիվանդությունը կանխելու համար մայրիկները պետք է լրջորեն հետևեն բժշկի խորհուրդներին եւ խստորեն պահպանեն դրանք։ Ամփոփենք։ Սեպսիսը համարվում է արյան ծանր վարակային հիվանդություն, որն առաջանում է, եթե թարախացին մանրեները բորբոքման տեղային օջախից տարածվում են հիվանդ մարդու օրգանիզմում, ներգրավելով լայն հատվածներ, հասնելով ընդհուպ բոլոր օրգաններն ու հյուսվածքները։ Սեպսիսի առաջացման պատճառը համարվում օրգանիզմում վարակի առկայությունը եւ դիմադրողականության անկումը։ Նորածնային տարիքում սեպսիսի առկայությունը պայմանավորված է ծննդկանի ունեցած սնկային ու վարակիչ հիվանդություններով, հետ ծննդաբերական բարդություններով։ Մեծահասակների պարագայում սեպսիսը հաճախ պայմանավորված է վիրաբուժական բարդություններով, իմպլանտների առկայությամբ, տարբեր տեսակի վնասվածքներով։ Կանխարգելման նպատակով անհրաժեշտ է մշտապես զգոն լինել եւ բժշկի դիմել թեթև թվացող վնասվածքների, թարախային գոյացությունների կասկածի պարագայում։ Սովորաբար սեպսիսի եւ դրա բարդացման ձևերի բուժումն իրականացվում է հիվանդանոցային, անգամ վերակենդանացման բաժանմունքի զգողության պարագայում։ Հիվանդության ելքը սովորաբար բարենպաստ է, եթե հիվանդը ժամանակին է դիմել բժշկի ու ստացել անհրաժեշտ բուժօգնությունը։